իշխանապողության ձգտող ընդդիմության պարակտվածությունն ավելի է խորացել ավականու ընտրության նախաշեմին։ Հոյիդա հայտարարությանը հաջորդած ՀՀԿ ԳՄ որոշումը ապացուցելու եկավ այդ հանգամանքը։ ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի գլխավորած ԱԺ պատիվ ունեմ դաշինքի մաս կազմած հայրենիք կուսակցությունը նույնպես ի թիվս խորհրդարանական մյուս ուժերի Հոյիդայի ՀՀԿ-ի չի մասնակցի Երևանի ավականու ընտրություններին։ Վանեցյանը հիշեցնենք անցյալ տարի նոյեմբերին ընդդիմության հրավիրած հանրահավաքի ժամանակ խոսելով Երևանում սպասվելիք ընտրությունների մասին, չէր բացառել իր մասնակցությունը ընտրություններին որպես քաղաքապետի թեկնածու։ Ոչ բացառումը իմ մասնակցությունը ոչ էլ չեմ բացառում, այս պահին կթողնեմ առանց մեկնաբանության։ Կարծում եմ մյուս տարվա մեջ այդ հարցին կանդրադառնամ, ասել էր գործող իշխանության ԱԱՑ նախկին տնօրենը։ Իսկ ահա այս տարվա մայիսին թերթերից մեկին տված հարցազրույցում Երևանի պոտենցիալ քաղաքապետացուն, կրկնելով իր որոշ ընդդիմադիր գործընկերների թեզը, նշել էր. Երևանի քաղաքապետի ընտրությունները մենք պիտի դիտարկենք որպես ամբողջական իշխանապողության առաջին քայլ։ Երևանի ընտրություններում մասնակցության հետ կապված պետք է լինի խոր քննարկում քաղաքական հիմնական ուժերի շրջանում։ Եվ իմ անձնական կարծիքն է, որ պետք է հանդես գալ միասնական ճակատով, միասնական թեկնածուով, ընդ որում որևէ մեկը չպետք է ասի «այդ թեկնածուն ես եմ և վերջ»։ Պետք է լինեն քննարկումներ, սեղանին դրվեն բոլոր օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառները, թե ինչի պիտի լինի այս կամ այն թեկնածուն։ Բոլորը պետք է մի կողմ դնեն իրենց անձնական ամբիցիաները և հանդես գան միասնական ճակատով։ Եթե միասնական ճակատով հանդես չգանք, ուրեմն ես վստահաբար ասում եմ, իշխանությունները հաղթելու են։ Հենց հայտարարվեն ընտրությունները և մենք տեսնենք չկա միասնություն, այդ օրը մենք կարող ենք ճակերտների մեջ շնորհավորել իշխանության թեկնածուին, մասնավորապես հայտարարել էր Վանեցյանը։ Վերջինիս կանխատեսման առաջնորդվելու դեպքում պետք է հենց այսօր վանից շնորհավորենք իշխանության թեկնածուին, սակայն առայժմ ձեռն պահենք մնում դեպքերից առաջ ընկնելուց, քանի որ իշխանության թեկնածուն և նրան առաջադրած քաղաքական ուժը պետք է ընտրվեն ազատ արդարընտրությունների և ժողովրդի քվեի միջոցով։ Փաստենք սակայն, որ ընդդիմադիր դաշտի միավորում նախկին նախագահների շուրջ համախմբված և 2021 թվականին ԱԺ-ում գործած քաղաքական ուժերի կոնֆիգուրացիայով ՀՀԿ հայրենիք Հոյիդա վերածնունդ Հայաստան տեղի ունեցավ և Վանեցյանի առաջարկը ամբիցիաները հաղթահարելու և միասնական ճակատով հանդես գալու վերաբերյալ իրականություն չդարձավ։ Առաջին նախագահի առաջնորդած Հայազգային կոնգրեսը նույնպես որոշել է չմասնակցել Երևանի ընտրություններին ոչ առանձին և ոչ էլ այլ ուժի կամ ուժերի հետ դաշինք կազմելով։ 2018 թվականի արտահերթ ընտրություններին ևս հիշեցնենք, ՀԱԿ-ը որոշեց չառաջադրվել իաջակցություն ապրիլյան հեղափոխությանը առաջնորդած ուժի որդեգրած քաղաքական գծի։ Նկատենք, որ նախկին նախագահներն ի վիճակի չեղան համախմբվել և միասնական ճակատով հանդես գալ նաև հետպատերազմական բարձ շրջանում 2021 թվականի ԱԺ ընտրություններին ընդառաջ, սակայն նախագահը երկրորդին և երրորդին կոնսոլիդացիայի պլան առաջարկեց՝ ազգային համաձայնության դաշինք ձևավորել և միասնական ցուցակով մասնակցել համապետական ընտրություններին Փաշինյանի վարչախմբի վերարտադրությունը կանխարգելելու համար։ Տեր-Պետրոսյանի առաջարկը մերժվեց, երկրորդ և երրորդ նախագահները, որոնց վարչակարգը առաջին նախագահը որակել էր, ավազակապետական կտրուկ ոչ ասացին կոնսոլիդացիայի առաջարկին։ Այն, որ ընդդիմության ներքին պարակտվածությունը ոչ միայն չի հաղթահարվել ավականու ընտրությունների նախաշեմին, այլև ավելի է խորացել, փաստում է Հոյիդա ԳՄ-ի հայտարարությունը ընտրություններին մասնակցելու վերաբերյալ։ Երևանի ավականու ընտրությունները տեղի են ունենում Հայաստանի և Արցախի հանրապետությունների մեր ժողովրդի առջև ծառացած բարդ աշխարհակաղակական մարտահրավերների և սպառնալիքների պայմաններում։ Զեկույցներում մենք գնացինք համայնքներում, հրավիրեցինք մարդկանց, ասեցինք, բոլորը տեղյակ են, բոլորը ամեն ինչ գիտեն, մտածում են, ես սուտ ատենց չի։ Մենք այդ ում համար մենք արել ենք այդ ծրագիրը, այդ մարդը ընդհանրապես տեղյակ չի, որ տենց բան կա։ Եվ ելեմ ասում, սա ոչ մի զեկույցում գրված չի։ Եվ հիմա ես ինչ եմ հանձնարարում, էկոնոմիկայի նախարարությունը մարզպետարանների հետ համատեղ մեկ ամսվա ընթացքում խմբեր եք ձևա, բոլոր այդ սարատեղերում, յայլաներում գնում են, բոլոր նախ տեղից սկսում են և իշնում են գյուղեր, հատ-հատ հերթով մտնում են բոլոր ենտները, ովքեր զբաղվում են անասնապահությամբ։ Ընդ որում տեղում ես մի հատ այս կարգի մի հատ պրոբլեմ էլ եմ ֆիքսե, որը պարոն Սանոսյան, կոնկրետ այս ծրագրի և պարոն Քերոբյան այս ծրագրի իրականացնելիս պետք է հաշվի առնել։ Տեսեք, մենք ունենք գյուղեր, որտեղ մեծ փռվածություն կա, գյուղերը մեծ են, գյուղերը ենթադրենք մի խելացի անասնագոմը էստեղ, մյուսը իրանից 3 կիլոմետր հեռու, մյուսը իրանից 4 կիլոմետր հեռու, մյուսը իրանից 10 կիլոմետր հեռու, բայց այդ խելացի անասնագոմը մենք ստեղծում ենք, որպեսզի կաթ մթերվի մթերող ընկերություններին
Եվ նաև նորմալ գնով վճարվի։ Բայց եթե այդ խելացի անասնագոմերը շատ ծրված են, մթերող ընկերությունների համար ինքնարժեքի պրոբլեմա առաջանալու։ Այսինքն պատկերացրեք, ինքը մեքենան պետք է գնա այստեղ, հետո 3 կիլոմետր են գոմ, հետո 5 կիլոմետր։ Ինչ է իմ մտքերի ընթացքը։ Պետք է կլաստերներ ստեղծել։ Այսինքն օրինակ այդ խելացի անասնագոմերի մեր համայնքների ղեկավարների հետ խոսել, համայնքային նշանակության, եթե հողեր կա, ծրագրի հետ հատկացնել, որ ասենք ենթադրենք 50 խելացի անասնագոմ 10 կամ 20 30 ենթադրենք մի փողոցի վրա, մի ուղղության վրա կամ ինչ որ ձևով որոշակի կոմպակտություն ապահված, որպեսզի մենք մթերող ընկերություններին, մենք հիմա ասենք ցակուցրիվ ստեղծում ենք, վաղը մթերող ընկերություններին, որ ասենք մթերեք, ասելու են լսեք, ես գնում եմ այնքան տրանսպորտային ծախս եմ անում, որ այդ գյուղ հասնել ինձ ձեռնտու չի, որովհետև մի հատ գնում գյուղ եմ հասնում, մի հատ էլ նույնքան կիլոմետր ես գյուղի մեջ եմ, ստեղից ընդեղ, ստեղից ընդեղ։ Այսինքն պետք է մտածել կլաստեր ստեղծելու մասին, որ մի շարքով 10, 20, 30, եթե ինչքան որ կլինի, մտավ մի տեղ գյուղում կամ երկու տեղ, ամբողջ կաթը հավաքեց, մթերից տարավ։ Սա էլ է շատ կարևոր խնդիր, իհարկե հասկանում եմ, որ նաև համայնքային նշանակության հողերի հետ կապված պրոբլեմներ ունենք, որովհետև շատ տեղերում ամբողջ հողատեսքերը սեփականաշնորված են եւ այլն, այստեղ էլ մենք դատախազության օգնությանը պետք է դիմենք, որովհետև վերջերս օրենսդրական նաև նախաձեռնություն ենք ցուցաբերել, որտեղ պետական շահերի պաշտպանության համատեքստում նաև համայնքային շահերի պաշտպանություն պետք է լինի։ Հիմա օրինակ ասենք ենթադրենք գնացեք քաղաք մարզային մարզկենտրոններով օրինակ քայլեք։ Ասենք գնում եք, տեսնում եք մարդը, ինչ որ մեկը, գործարար, ներդրումը արե, 4 կողմ ավերակա։ Համայնքի ղեկավարին հարցնում ես ինչի, ասենց ասում է, դե սեփականաշնորված տարածք է։ Դրա համար չենք կարող ոչ մի բան անենք։ Ո՞վ է սեփականաշնորը։ Նախկին քաղաքապետը։ Բա այս մի կողքը, էդ էլ նրա նախկին քաղաքապետը, բա այն մի կողքը, այն էլ իր նախկին քաղաքապետը։ Ես պետի բան արվի, պետի զբաղվենք, կամ այդ նախկին եւ նախկին քաղաքապետերին պետքա այդտեղ էլ հիշում եք ներդրումային բան ունենք մենք։ Է մարդ սեփականաշնորհելա ինչ որ մի ծրագրով սեփական, ու ոչ մի բան չի անում։ Մոլախոտեր են աճում, լավ հասկացանք սեփական, կարող ենք ինչ որ ձևով ասել կամ մեխանիզմ ստեղծել, ոնց որ այն շինարարության դեպքում ենք անում, ասենք նույն հողի հարկի կամ չգինեմ հարկային ինչ, եթե չի օգտագործում, պատկերացնում եք քաղաքի կենտրոնի հող, ուղղակի տենց բան, լքված հողը, գուցե գույքային հարկերով մենք բերենք, փորձենք, խթանենք, որ մարդիկ շագրգռված լինեն։ Ես չեմ ասում, որ բոլոր դեպքերում ով սեփականաշնորհելա հետ վերցնենք, խոսք են դեպքում է, երբ որ սեփականաշնորհման ոչ ենթակա հողերը սեփականաշնորհեն։ Տիկին Վարդապետյան, համատարածը, եւ ում ասում եմ, հետ էլ ասում ձեզ, որ մարզպետին, որ համայնքի ղեկավարին ասում են, դե ասում են, դե մենք գրել ենք դատախազություն, դե մենք գրել ենք դատախազություն, համեցեք, ունեք արձագանք։ Պան Վարչապետ, շնորհակալություն, մենք 250-ից ավել հայց ունենք այս պահի դրությամբ եւ թվերը աճում են հայցերի, բացի դրանից զուգահեռ նաեւ մի գործընթաց ենք սկսել Երևանի կենտրոնում այդ ձեր նշած հողատարածքների հետ կապված, մենք էլ առանց պաշտոնական հագուստի Երևան քաղաքում եւ մարզերում ես ինքս էլ շրջում ենք եւ այդ կատլավաններն ենք այս պահին անդրադառնում շինարարությունների, հանում ենք թե ինչ ժամկետներում են տրամադրված եղել շինարարություն իրականացնելու համար այդ հողատարածքները եւ շուտով նաեւ մամուլով արդեն կշրջանառենք մեր արած աշխատանքի արդյունքը, դիմելու ենք տեղական